Ապրիլի 15-ի գիշերը Միքայելյան հիվանդանոցից ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին հաղորդում էր ստացվել, որ հրազենային վնասվածքներով բուժօգնության են տեղափոխվել երկու երիտասարդ։ Մի քանի րոպե անց դարձյալ ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին հնչեց ևս մեկահազանգ։ Քանաքեր Զեյթուն բժշկական կենտրոնից հայտնում էին, որ իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել մի երիտասարդ հրազենային վնասվածքով։ Հիվանդանոցներ տեղափոխված անձանցից 23-ամյա տղան հոսպիտալացվելուց որոշ ժամանակ հետո գիտակցության չգալով մահացել էր։ Դեպքի արդիվ տարածքային նախաքննական մարմնում քրեական գործ հարուցվեց սպանության հատկանիշներով։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողները համագործակցելով համակարգի այլ ստորաբաժանումների քրեական հետախույզների հետ օպերատիվ կերպով պարզեցին, որ դեպքը տեղի է ունեցել Երևանի Լեպսյուսի փողոցի թիվ 25 շենքի հարակից տարածքում։ Դեպքի վայրի մանրակրկից զննությամբ իրավապահները հայտնաբերեցին 7.62 մմ տրամաչափի պարկուճներ, գնդակ և արնանման հետքեր։ Նշանակվեցին փորձաքննություններ։ Ծավալուն հետախուզական միջոցառումների արդյունքում ոստիկանության ծառայողները պարզեցին նաև դեպքի մի շարք հանգամանքներ։ Նախնական տվյալներով երիտասարդների ուղղությամբ կրակոցները արձակել էր Լեպսյուսի փողոցի բնակիչ 23-ամյա մի երիտասարդ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում տեղեկությունները որոշակի հիմնավորվեցին և նրա նկատմամբ հայտարարվեց հետախուզում։ Առանձնապես ծանր հանցագործության մեղադրանքով հետախուզվողին օպերատիվ հայտնաբերելու նպատակով ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողները կողմնորոշումներ ուղարկեցին տարածքային այլ ստորաբաժանումներ։ Հետևողական աշխատանքի արդյունքում ոստիկանության Սևանի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներ ստացան, որ հետախուզվողը թաքնվում է Սևանում գտնվող հանգստյան գոտիներից մեկում։ Ստացված տեղեկություններն իրացվեցին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր և Գեղարքունիքի մարզային վարչությունների ծառայողների հետ համատեղ։ Արդյունքում մայիսի 23-ին հետախուզվողը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց Սևանի բաժին, որտեղից էլ տեղափոխվեց Երևան ու հանձնվեց հետախուզումը նախաձեռնած մարմնին։ Ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողները համատեղ ձեռնարկում են անհրաժեշտ միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է։